գրավիրում մեր հաջորդ ադամանդին, Սիրեկանյան, Վահրամին։ Արամ, ներողություն։ Արամը ներկայանում է Արագածոտնի մարզ Ոսկեվազ գյուղից։ Շնորհակալություն Ադրբեջան ներկայացնելու համար։ Ես այսօր կատարեմ իմ հյուրան Մարիից Մուսես Մեկոր և նվիրում եմ բոլոր մայրերին։ Լսենք քեզ։
Շնորհակալց։ Շնորհակալց։ Քեզ նույնպես շնորհակալություն արամ եւ այսպես շուրին քեզ գնահատում եմ։ 5 6 5 5 21 միավորով։ Դե՞։ Հարգելի հեռուստատեսողներ, լսում ենք ձեզ, եթերում եք։ Ալո։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեզ, ձեր հաղորդաշարը։ Ողջունում եմ ձեր մասնակիցներին։ Եվ եթե կարելի միացեք Տիգրան Կարապետյան։ Իհարկե։ Բարի երեկո, հարգարժան Տիգրան Կարապետյան։ Ողջունում եմ ձեզ, ձեր հաղորդաշարը։ Ցանկանում եմ ձեր եթերին անխափան եթեր եւ օգտվելով առիթից ուզում եմ ողջունել 196 դպրոցը ներկայացնող Ների Դավթյանին, որը շատ լավ կատարեց։ Ցանկանում եմ նրան, որ նա դառնա բացառիկ սուպեր ադամանդ, եւ ուզում եմ ողջունել նաեւ ձեր տղավարում գտնվող 196 դպրոցում աշխատող մանկավարժ, շատ բոլորի կողմից սիրված, սիրելի մանկավարժ Լարիսա Բադալյանին։ Ցանկանում եմ նրան շատ հաջողություններ, այդքանը։ Եկեք ողջունենք իրենց եւ ձեզ։